Հաղորդման հովանավորն է Հայ Էկոնոմ Բանկը։ iApp Mobile, քո թվային բանկը։ Արարած News AM-ի ուղիղ եթերում դուք դիտում եք տնտեսական լուրերի նոյեմբերի 4-ի հերթական թողարկումը։ Տաղավարում աշխատում է Աննա Չիբուխչյանը, բարի երեկո։ Նվազագույն կենսաթոշակի չափը 2023 թվականի հուլիսից կհասնի 36,000 դրամի։ Աշխատական հանձնաժողովների համատեղ նիստում 2023 թվականի պետբյուջեի նախագծի քննարկման ասել է Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյանը։ 2023 թվականի կանխատեսումներին հաշվի են առվել կենսաթոշակային ապահովության ոլորտի հիմնական ցուցանիշների 2022 թվականի սեպտեմբերի 1-ից բարձրացված չափերը և դրանց 2023 թվականի ընթացքում նախատեսվող բարձրացումների ու կենսաթոշակային օրենսդրության մեջ կատարվելիք ռեֆորմերը։ Մասնավորապես կանխատեսումներում հիմք են ընդունվել հետևյալ ցուցանիշները. Նվազագույն կենսաթոշակի չափը 31,600 դրամ, մինչև 01.09 2022 թվական 28,600 դրամի փոխարեն։ Իսկ 2023 թվականի հուլիսից նախատեսվում է նվազագույն կենսաթոշակը հասցնել 36,000 դրամի։ Աշխատանքային կենսաթոշակը հաշվարկվելու համար հիմնական կենսաթոշակի չափը 21,000 դրամ, 18,000 դրամի փոխարեն, իսկ 22 թվականի հուլիսից նախատեսվում է հիմնական կենսաթոշակի չափը հասցնել 36,000 դրամի։ Աշխատանքային ստաժի 1 տարվա արժեքը, ուրեմն 2022 թվականի հուլիսից ծամանելով 525 դրամ, ներկայիս 500 դրամի փոխարեն։ Նախատեսվում է, որ 2023 թվականի հուլիսից աշխատանքային կենսաթոշակի միջին ամսական չափը կկազմի շուրջ 50,000 դրամ, ներկայիս 46,500 դրամի փոխարեն։ Իսկ զինվորական կենսաթոշակի միջին ամսական չափը 2023 թվականի հուլիսից կկազմի շուրջ 89,000 դրամ, ներկայիս 80,900 դրամի փոխարեն։ Մեր աշխատանքի արդյունքը պետք է լինի Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ավելի լավ ապրելը, ուստի Հայաստանի Հանրապետության կառավարությունն անում է ամենը, որ սոցիալապես անապահով ընտանիքների եկամուտներն առավել արագացեն։ Ազգային ժողովում լրագրողների հետ ճապազրույցում այս մասին ասել է Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը։ Մեր աշխատանքի գլխավոր արդյունքը պետք է լինի Հայաստանում ապրող մարդկանց ավելի լավ ապրել։ Իհարկե ոչ։ Եթե վերցնենք միջին քաղաքացուն, ապա միջին քաղաքացին 14.1% ավելի լավ է ապրում, որովհետև երբ որ դու ես ասում եմ միջին քաղաքացին, հա, միջին քաղաքացին, այդպես է, այսինքն եթե վերցնենք նոմինալ աճ հանում եք գնաճ, տականումը բան, տնտեսական ակտիվությունը կամ իրականաճ, չէ, ասում եմ միջինում լավ է ապրել։ Հիմա բնականաբար որոշ մարդիկ ավելի վատ են ապրել, որոշ մարդիկ։ Եվ մեր խնդիրն է այնպես անել, որ այդ թիվը լինի 0 կամ դրանից կամ բացի։ Նախարարի խոսքով կառավարության համար ամենակարևոր խնդիրը տնտեսության կառուցվածքային ձևափոխումն է, պետք է այնպես անել, որ արդյունաբերական ընկերությունները դառնան ավելի բարձր արտադրողական։ Մեր համար ամենակարևոր խնդիրը տնտեսության կառուցվածքային ձևափոխումն է, այնպես անել, որ մեր ընկերությունները, հիմնականում արդյունաբերական ընկերությունները, դառնան ավելի բարձր արտադրողական։ Եվ ես բազմիցս նշել եմ, որ մեր նախարարության գլխավոր բառը արտադրողականությունն է։ Նույնիսկ մեր համար ավելի քիչ կարևոր է աճը, քան արտադրողականությունը, որովհետև արտադրողականությունը ինքը բերելու է աճը։ Եվ մեր աշխատանքը ընկերությունների հետ ուղղված է նրան, որպեսզի իրանք մոդեռնիզացվեն և դառնան բարձր արտադրողականությամբ։ Դրա վերաբերյալ մեր ամենագլխավոր նախագիծը իհարկե տնտեսության արդիականացման ծրագիրն է, որի շրջանակում մենք ընկերություններին կոչ ենք անում ձեռք բերել նոր սարքավորումներ, հոսքագծեր, վարձել բարձրակարգ մասնագետներ, իսկ մենք սուբսիդավորում ենք ծախսերի զգալի մասը։ 2023 թվականին էականորեն կավելանան մինչև 2 տարեկան երեխաների խնամքի նպաստի գծով ծախսերը։ 2023 թվականին Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությանը նախատեսվում է հատկացնել 648,453,5 միլիոն դրամ։ Այս մասին այսօր ԱԺ հանձնաժողովների համատեղ նիստում հայտնել է Հայաստանի Հանրապետության ֆինանսների նախարար Տիգրան Խաչատրյանը։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյանն էլ նշել է, որ 11.9% կամ 68.7 միլիարդ դրամով գերազանցում է 2022 թվականին նախարարությանը հատկացված բյուջեն։ Ժողովրդական վիճակի բարելավում ծրագրի մասով 2023 թվականի համար նախատեսվել է 51 միլիարդ 290
6.177.000 դրամ, ինչ 2022-ի համեմատ ավել է 63.2%-ով. 2023 թվականի էականորեն կավելանան մինչև 2 տարեկան երեխայի խնամքի նպաստի գծով ծախսերը, 2022 թվականի համար նախատեսված 9.352.000.000 դրամի դիմաց. 2023 թվականի համար այս միջոցառման գծով ծախսերը կանխատեսվել են 20.350.000.000 դրամի չափով. 2023 թվականի հունվարի 1-ից հետո ծնված երեխաների համար մինչև 2 տարեկան երեխայի խնամքի նպաստ կնշանակվի բոլոր մայրերին, անկախ նրանց հաշվառման վայրից. Սեպտեմբերի տվյալներով 1.4 միլիարդ դրամ անկանխիկ շրջանառություն ունենք։ Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյանն անդրադարձել է նաև կենսաթոշակառուներին հետ վճար տրամադրելու ծրագրին։ 2023 թվականին նախատեսվում է շարունակել անկանխիկ եղանակով վճարումներից կենսաթոշակառուներին հետ վճար տրամադրելու պետություն մասնավոր սոցիալական փոխգործակցության միջոցառումը։ Այս մասին ԱԺՀ-ի ժողովների համատեղ նիստում հայտնել է Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյանը։ Նախարարի խոսքով ծրագիրը դրական արդյունքներ է արձանագրում։ Մեկնարկի պայծ յուրաքանչյուր ամիս աճում է կենսաթոշակային քարտերով թե անկանխիկ շրջանառություն և թե շահառուների թիվը և թե հետ վճարի ծավալները, ինչպես նաև մեկ շահառուին ընկնող միջին ամսական հետ վճարի չափը։ Այս գաղափարը քննարկվեց և զրոյից ներդրված ինստիտուտ է, և եթե մենք հուլիս ամսին անկանխիկ վճարումներով կենսաթոշակառուների և նպաստառուների բանկային քարտերով անկանխիկ վճարները զրոյական էին, 0.5 և այլն, ապա նախորդ ամսվա, այլ ոչ թե նախորդ սեպտեմբեր ամսվա տվյալներով մենք 1.4 միլիարդ անկանխիկ արդեն շրջանառություն ունենք, որից 1.2 միլիարդը վերադարձվող է։ Նա նշել է, որ հոկտեմբերն ամփոփման փուլում է և համոզված է, որ հոկտեմբերի տվյալները ևս աճկարձանագրեն։ Այժմ տարադրամի փոխարժեքի մասին նոյեմբերի 4-ի դրությամբ Հայեկոնոմ բանկը սահմանել է տարադրամի հետևյալ փոխարժեքները։ Ամերիկյան 1 դոլարը գնվում է 395 դրամով, վաճառվում 405 դրամով, 1 եվրոն գնվում է 380, վաճառվում 400 դրամով, ռուսական ռուբլին գնվում է 6.23 դրամով, իսկ վաճառվում 6.60 դրամով։ NYMEX բորսայի նոյեմբերի 3-ի առևտրային նստաշրջանների արդյունքում սահմանվել են թանկարժեք մետաղների հետևյալ գները։ Ոսկու գինն աճել է 0.09%-ով և կազմել 1641.30 դոլար, արծաթի գինն աճել է 1.55%-ով և կազմել 19.64 դոլար, իսկ պլատինի գինը նվազել է 1.45%-ով և կազմել 926.50 դոլար։ Աշխարհի խոշորագույն հումքային բորսաների նոյեմբերի 3-ի առևտրային նստաշրջանների արդյունքում սահմանվել են նավթի հետևյալ գները։ Նյու Յորքի NYMEX բորսա WTI տեսակի նավթի գինը նվազել է 0.77%-ով և կազմել 88.84 դոլար։ Լոնդոնի այս բորսա Brent տեսակի նավթի գինը նվազել է 0.55%-ով և կազմել 95.32 դոլար։ Այսօր այսքանը, տաղավարում աշխատեց Աննա Չիբուխչյանը, մաղթում եմ խաղաղ և հաջելի հանգստյան օրեր։